Հիսո, հենա, տես, ընկերդ ուտում ա, դու էլ գնա կեր։ Հա, հա։ Հետևիցս գալիս ես, ինչ, այ գիշ։ Ա, սիրունիկ, բարի լույս, ես էլ ասի, քնած եք, չէիք երևում։ Լավ ես։ Դե լավ, արի այնտեղ կտամ, էստեղ հեչ հարմար չի։ Արի, սիրուն ջան։ Արի։ Արի, փոքր, տեղիկերը թողեցին, եկան էստեղ։ Հա, սիրունիկ ջան, դե իրենք թող ուտեն։ Արի մենք գնանք, լավ։ Դե լավ, սիրունիկ ջան, դու էստեղ կեր։ Մենա, իրանք սպասում են, ես գնամ իրենց մոտ։ Ա, դու էլ ես արդեն էստեղ ինձ սպասում։ Արի, արի վախկոտս։ Անունդ մնաց վախկոտ։ Վայ, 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 սևուկ, նենց վազում ես, մեկն էլ կմտածի, հեսա թույլ կտաս դիպչեմ։ Վայ, շի գժուկներ, գնացեք։ Էն սպիտակն ուր է, արջուկ։ Ա, ես եմ, ես եմ։ Արջուկը վերջի շրջանում ինչ-որ հետաքրքիր հատկություն ա, գալիս ա հետևիցս դունչով դիպչում ա ինձ։ Չգիտեմ ինչ ա նշանակում դա։ Իհարկե, մեկ-մեկ թույլ ա տալիս դիպչել, բայց ամեն դեպքում զգուշավոր ա և վախկոտ ա։ Եկեք, սպիտակ, էստեղից դուրս եկար։ Ես եմ, ես եմ սպիտակս։ Ա, փաստորեն հեն ա։ Էնտեղ ես։ Ա, այն փոսում, բայց դե արդեն թաց ա։ Եկեք, արի վախկոտ։ Եկեք, եկեք իջնենք։ Հա, Միկի ջան, էդտեղ ես, հիմա քո բաժինը կբերեմ։ Չէ, ճիշտն ասած, ուզում էին քեզ վանդակում պահել, դե բնական ա չտվեցի։ Գոնե էստեղ վանդակի մեջ չես։ Այ, չգիտեմ։ Օրեցօր համոզվում եմ, որ մարդիկ ադեկվատության խնդիր ունեն։ Առաջացեք, հենա այնտեղ կա, արջուկն արդեն ուտում ա։ Եկեք, սա Միկին տամ, գամ։ Միկի ջան, էսքան սպասում եմ մի հատ ադեկվատ մարդու, որ արձագանքի քեզ պահելու համար։ Դեռևս չեմ գտել։ Իսկ պատահական մարդկանց պետք չի քեզ տալ։ Վախկոտ շները իրականում շատ անկանխատեսելի են։ Կարող է պատահաբար մեկ օր կարողանաս դիպչել, մյուս օրը նույնիսկ մոտ չգան։ Խնդրեմ, վախկոտին, որին երեկ հաջողվեց թեթև դիպչել, այսօր, տեսեք, այնտեղից անգամ մոտ չի գալիս։ Լավ, էլի, սպիտակ, սևուկին հանգիստ թող, սևուկ նայ, դու գնա քոնը կեր։ Առ, վախկոտ։ Վերցրու, մի փախի։ Ահա, այսօր անգամ կերը լցնելուց ա։ Լցնեմ էստեղ, կգաս կուտես, փախչում։ Երեկ անգամ կարողացա դիպչել, այ այսպիսին են վախկոտ շները։ Շատ անկանխատեսելի։ Կեր, սպիտակ, կեր։ Հա, սևուկ։ Էն, էդ կողմը բերեմ։ Թողեք էդ սևուկն էլ էլի ուտի ձեր հետ հանգիստ, ինչ կլինի։ Ուտի գնամ հանգիստ խղճով։ Սևուկ, կերը վերցրած պիտի հետևիցդ պտտվեմ։ Էս ինչ եմ բերել։ Չնայած էստեղ ինչ չկա։ Պուպուշս, բերեմ էդտեղ ուտես, լավ հիմա։ Կեր, սևուկ, մի սպասի։ Հինգը շուն էլ այստեղ։ Պիտբուլիկը, արջուկը, սևուկը, սպիտակը և վախկոտը։ Դե լավ, կերեք, լավ մնացեք, ինչ ասեմ։ Կերը, կարևորը, որ կերը լինի, որովհետև նրանք առաջնահերթ ամեն օր սպասում են կերի։ Չնայած որ նրանք վախկոտ են, բայց մարդկային ջերմությունից չեն հրաժարվում։ Այսինքն իրենք անգամ հեռվից զգում են, թե ինչպես ես վերաբերվում իրենց։ Աչքեր, որոնք երբեք չեն խաբում, որոնք միշտ սպասում են հույսի դռանը, որը կբացվի և լույս կարձակվի իրենց ճանապարհին։ Կներես, ворցուկ, բայց ուրիշ տարբերակ չունեմ։ Գիտես, գալուծում տեսա, էն մի երկու շաբաթ առաջվա աղջիկ եմ, որ հաչալով առաջացար, վախենում էր, է, բայց թողնեի, որ նորից հաչայր ու նորից նույն պատմությունը։ Ես հասկանում եմ քո հաչալը, բայց իրենք չեն կարող դա հասկանալ։ Կներես, ворցուկ։ Ահա, կերն ու ջուրը կա, կգան, կուտեն։ Գալիս են ի դեպ կերակրվելու ոչ միայն Ունդիկն ու Մուլտիկը։ Էլի կան, բռնացնում եմ։ Ինչ եք անում դուք, հե՞։ Ում ձեններ նոր, ում գորգռոցներ, հաչոցներն էիր։ Անցեք դե, գալիս եմ։ Գժոներ։ Դե գնացեք, կերեք։ Տատիկն ես տալիս, տուր, ապրի տատիկ, բրաունչիկ։ Հա, խելոք։ Տեսեք, Բլեքը խելոք սպասում է, իսկ դուք չարություն եք անում։ Վերջ։ Մալի, գնա, գնա պոպուշս։ Որոշեցի գալ ճանապարհել, դե լավ, ես գնամ, դուք կգնաք, խելոք կուտեք, իրար հետ կռիվ հանկարծ չանեք։ Եղավ։ Դե անցեք։ Ինձ ուղեկցելը պարտադիր չի, Բրաուն։ Աչքդ կպել էր, հա, ճիշտ ես անում, վեր կաց, որովհետև ես հարձակում եմ ու գնանք։ Ուխ, ուխ։ Գժուկս։ Ինչ անեմ, ծեծեմ որցուկին։ Աման։ Դե արի որցուկ։ Իջի գնացինք, եկեք։ Եկեք, եկեք։ Վազեք, առաջ։ Գժու, իջի կամանց։ Ինձ մի գցի։ Գնա։ Եկեք։ Արի Զաբեր ջան։ Պուպուշս։ Հա։ Հա, լավ, վերջ։ Գնացինք։ Արի գժուկ։ Հանգիստ։ Անցի։ Բայ։ Գժ։ Խնդրեմ, լրիվ թոքից փախած վիճակ ա։ Գնացեք, հեսա գալիս եմ։ Էստեղից արձակեմ, իմաստ չկա արդեն էստեղից կապով տանելու որցուկին իրենց ուտելու տեղը։ Ամենահաճելի ձայնը՝ խրտ, խրտ, խրտ։ Հա, Զաբել ջան, դու նստի, որ ուտես։ Նստում ա, թաթերը դնում ա Զաբելը, նոր ուտում ա։ Հա, Ավրորա ջան, դու էլ տեղավորվի։ Որցուկն էլ իր տեղում։ Կերեք ու ձեզ լավ պահեք ու մի քիչ էլ, երևի անիմաստ եմ ասում, բայց խելոք մնացեք։ Ամեն անիմաստ բանի մի դուրս եկեք, ձեզ շպրտեք դուրս ու սկսեք հաչալ, հաչալ, հաչալ։